Ֆրանսերեն 5-րդ դասարան, դաս 2. En classe de français. Ֆրանսերենի դասին. J'apprends les mots sur l'école. Ես սովորում եմ բառեր դպրոցի մասին. Les cours, դասերը. Dans une salle de classe, il y a une classe composée de tous les élèves et un professeur. Դասասենյակում կա մի դասարան, որը կազմված է բոլոր աշակերտներից եւ ուսուցչից. Բոլորը դասարանում են։ Իլյաուսին տաբլո է դե բանկ, կան նաև նիստեղան և նստարաններ։ Սուղլե բանկ իլյա դե լիվղը է դե կայի է, նստարանների վրա կան տետրեր ու գրքեր։ Լելև, աշակերտը, լպ խովեսյող, ուսուցիչը։ Ապխան, էտյուդի, սալսոն, աշակերտը, սովորում է իր դասը։ Ա ընկու, դու ֆրանսե, ունի ֆրանսերենի դաս։ Փան դե կուրս դե ֆրանսե։ Վերցնում է ֆրանսերենի դասեր, այսինքն սովորում է ֆրանսերենի դասեր։ Ասիստ ան կուր դե ժեոգրաֆի, մասնակցում է աշխարհագրության դասին։ Ֆե ըն էքսերսիս դե մաթ, մաթեմատիկայի վարժություն է կատարում։ Ֆե դե դվուար, տնային հանձնարարություններն է կատարում։ Պաս ըն էքզամեն, քննություն է հանձնում։ Le professeur, դասախոսը կամ ուսուցիչը։ Enseigne l'histoire, ուսուցանում է պատմություն։ A un cours, դաս է անցկացնում։ Donne des cours, դասեր է տալիս։ Fait un cours, դաս է պատրաստում։ Donne un exercice de maths, մաթեմատիկայի վարժություն է տալիս։ Corrige les devoirs, ստուգում է տնային հանձնարարությունները։ Don une bonne mauvaise note. Լավ կամ վատ գնահատական է նշանակում։ Retiens bien. Լավ հիշիր։ Quel métier est-ce que tu préfères? Որ առարկան ես դու սիրում։ Clément. J'aime bien le français, l'histoire et l'anglais. Ես շատ եմ սիրում ֆրանսերենը, պատմությունը և անգլերենը։ Tu es bon en français? Դու լավ ես ֆրանսերենից։ Oui, assez. Je suis bon dans certains métiers. En histoire, par exemple, mais je suis mauvais en mathématiques. Այո, բավականին, ես լավ եմ որոշ առարկաներից, օրինակ պատմությունից, բայց վատ եմ մաթեմատիկայից. Est-ce que tu étudies en histoire? Արդյոք դու սովորում ես պատմություն? J'étudie l'histoire de l'Europe au 17e siècle. Ես սովորում եմ Եվրոպայի 17-րդ դարի պատմությունը։ Վարժություն 2. Je dis si la personne est professeur ou élève. Ես ասում եմ, թե արդյոք անձնավորությունը դասախոս է, թե աշակերտ։ Վարժությունը կատարելիս պետք է արտագրել վարժությունները կամ փոքրիկ նշանով նշել ճիշտ պատասխանի դիմաց. Professeur, ուսուցիչ, élève, աշակերտ։ Vivienne a beaucoup de devoirs à faire. Վիվիենը շատ տնային հանձնարարություններ ունի կատարելու։ Էլև, աշակերտը։ Գաբրիել փխան դե կուղ դե շիմի։ Գաբրիելը քիմիայի դասեր է վերցնում, քիմիա է սովորում։ Դարձյալ էլև, Մաթիլդ անսեն լա մյուզիկ։ Մաթիլդը ուսուցանում է երաժշտություն։ Պրոֆեսոր, ան կորիջ դե կոպի։ Անը ստուգում է արտագրությունները, դարձյալ պրոֆեսոր։ Դամիեն պաս ըն էքզամեն, Դամիենը քննություն է հանձնում։ Պրոֆեսոր, Լորան ֆե ըն էքսերսիս դե ֆիզիկ, Լորանը ֆիզիկայի վարժություն է կատարում։ Էլև, Սեսիլ դոն դե կուրս դե ֆրանսե, Սեսիլը ֆրանսերենի դասեր է տալիս։ Պրոֆեսոր, վարժություն 3. Je choisis la bonne réponse. Ես ընտրում եմ ճիշտ պատասխանը։ Quel métier est-ce que tu aimes? Ինչ առարկա ես դու սիրում։ Le mat. Ճիշտ պատասխանն է։ Il est un bon élève. Նա լավ աշակերտ է։ Oui, il a de bonnes notes. Այո, նա լավ գնահատականներ ունի։ Oui, il passe un examen. Այո, նա հանձնում է քննությունները։ Ճիշտ պատասխանը ան է։ Tu as des devoirs à faire. Դու տնային հանձնարարություններ ունես կատարելու։
Oui, je donne un exercice d'anglais. Այո, ես անգլերենի դասեր եմ տալիս, վարժություններ եմ տալիս. Oui, j'ai un exercice d'anglais. Այո, ես ունեմ անգլերենի դաս, վարժություն. Ճիշտ պատասխանը B-ն է. C'est quand la rentrée? Երբ է դասերի վերամուտը? Le 1er septembre, սեպտեմբերի 1-ին. Դա ճիշտ պատասխանն է. Elle a eu une bonne note. Նա լավ գնահատական է ստացել. Oui, parce qu'elle a son diplôme. Այո, որովհետև նա դիպլոմ ունի. Non, parce qu'elle n'a pas appris sa leçon. Ոչ, որովհետև նա չի սովորել իր դասը. Ճիշտ պատասխանն է B-ն. Il a passé son examen. Նա քննությունը հանձնեց. Oui, il a passé ses vacances en France. Այո, նա իր արձակուրդներն անցկացրել է Ֆրանսիայում. Non, c'est demain l'examen. Ոչ, քննությունը վաղն է. Ճիշտ պատասխանը B-ն է. Վարժություն 4. J'écris une composition sur mes vacances. Ես գրում եմ մի շարադրություն իմ արձակուրդների մասին. Je compte mes jours de congé. Je parle de mes vacances préférées. Je commence par les vacances d'été. Ես պատմում եմ իմ անցկացրած օրերի մասին, խոսում եմ իմ նախընտրելի արձակուրդների մասին, սկսում եմ իմ ամառային արձակուրդները. Առաջադրանք 5. Nous parlons français pendant le cours de français. Մենք խոսում ենք ֆրանսերեն ֆրանսերենի դասի ընթացքում. J'observe image, je lis et je réponds. Ես ուսումնասիրում եմ նկարը, կարդում եմ եւ պատասխանում։ Պուղ միոկոմ խանգը, ավելի լավ հասկանալու համար։ Je n'ai pas fini. Ես չեմ ավարտել։ Ես դեռ չեմ վերջացրել։ Excusez-moi. Ներեցեք։ Est-ce que je peux sortir? Կարող եմ արդյոք դուրս գալ? Je ne peux pas voir le tableau. Չեմ տեսնում գրատախտակին ինչ է գրած? Au-dessus du tableau, գրատախտակի վերևում. À la leçon de français, on parle français. Ֆրանսերենի դասի ընթացքում խոսում ենք ֆրանսերեն. Le passé composé des verbes. Բայերի անցյալ կատարյալը. Je lu ce récit. Ես կարդացի այս տեքստը. Տյունը Lu ce récit, դու չկարդացիր այս տեքստը. Attention, je n'ai pas fini. Ուշադրություն, ես չեմ ավարտել. Excusez-moi, est-ce que je peux sortir? Ներեցեք, արդյոք կարող եմ դուրս գալ? Je n'entends pas bien. Ես լավ չեմ լսում. Je ne peux pas voir le tableau. Ես չեմ տեսնում գրատախտակը. Pouvez-vous répéter, s'il vous plaît? Կարող եք կրկնել, խնդրում եմ. Quel est cette leçon? Ինչ դաս է? C'est la leçon de français. Ֆրանսերենի դաս է. Que dit le professeur? Ինչ է ասում ուսուցիչը? Ուսուցիչն ասում է. Le professeur dit. Attention, je n'ai pas fini. Ուշադրություն, ես չեմ վերջացրել. Que dit Hélène? Ինչ է ասում Էլենը? Hélène dit. Excusez-moi. Est-ce que je peux sortir? Ներեցեք ինձ, արդյոք ես կարող եմ դուրս գալ? Qui n'entend pas bien? Ով լավ չեր լսում? Մարկ նատանդ պաբիեն, Մարկը լավ չեր լսում։ Քը դիմաղի, ինչ ասաց Մարին։ Պուվևու ղեպետե սիլվուպլե, կարող եք կրկնել, խնդրում եմ։ Վարժություն 6. Քի պաղլ, ով է խոսում։ Bonjour mes enfants, c'est le professeur de français. Բարև երեխաներ, խոսում է ֆրանսերենի դասախոսը։ Bonjour madame, monsieur. Բարև դիկին կամ պարոն, ce sont les élèves. Այդպես ասում են աշակերտները. Սալյու Ֆիլիպ, c'est un copain. Ողջույն Ֆիլիպ. Այդպես կարող է ասել ընկերը. Soyez attentif, attention. C'est le professeur. Եղեք ուշադիր, ուշադրություն, ասում է դասախոսը. Arrête de bavarder, Max. Դադարիր շատախոսել, Max. C'est le professeur. Սա դասախոսն է, ուսուցիչն է. Madame, j'ai oublié mon cahier. C'est un élève. Տիկին, ես մոռացել եմ իմ տետրը։ Սա աշակերտն է։ Je n'ai pas compris le mot. Ես չեմ հասկացել բառը։ C'est un élève. Աշակերտն է։ Connaissez-vous le monument de Paris? Դուք ճանաչում եք Փարիզի հուշարձանները։ C'est le professeur. Դասախոսն է։ Comment dire en français? Ինչպես ասել ֆրանսերեն։ C'est un élève. Աշակերտն է։ Վարժություն 7. Ժապխան ուն պոեզի։ Ես սովորում եմ բանաստեղծությունը։
Monsieur le maître d'école, vous souvenez-vous encore de moi, d'un petit garçon qui fut, je crois, pas toujours sage, d'un petit garçon qui a bien grandi et qui maintenant se dit, c'était le maître d'école. Moi, je me souviens encore de vous. Joujou, genoux, cailloux, bijoux, et toutes les gammes. Géographie, récitation, histoire de France et rédaction. Malgré le temps qui s'envole, il n'est moins vrai que les souvenirs d'école ne s'oublient jamais. Paron tonoren kam paron usutic, dukishumek der ins, mipokrik tagai, vore charutyunere ranum yev bravum, vore aynkan el khelatsi cher, mipokrik tagai vore lav metatsel em, yev ov ayjam asum em, vor sa dprotsi usutichne. Կամ դպրոցի տնորենն է։ Ես հիշում եմ դեռ ձեզ, այսինքն ձեր խոսքերը, օրինակ թվարկում է բառերը, խաղալիք, ծունկ, խճակար եւ զարդ, etut la gamma եւ ամբողջ եւ բոլոր գամաները, géographie récitation աշխարհագրությունը եւ պատմությունը, Ֆրանսիայի պատմությունը եւ ցավոք ժամանակը թռել անցել է եւ ամեն ինչ այնքան ճիշտ է, որ դպրոցական հիշողությունները երբեք չեն մոռացվում։ Պուղ միոկոմ խանդղը ավելի լավ հասկանալու համար։ Vous souvenez-vous de moi? Դուք դեռ ինձ հիշում եք, malgré le temps qui s'envole, չնայած թռչող ժամանակին։ Les souvenirs d'école ne s'oublient jamais. Դպրոցական հիշողությունները երբեք չեն մոռացվում։ Retiens bien, լավ հիշիր, le verbe connaître, troisième groupe. Ճանաչել բայը, երրորդ խումբ. Je connais, tu connais, il connaît, elle connaît. Nous connaissons, vous connaissez, il connaît, elle connaît. Ես ճանաչում եմ, դու ճանաչում ես, նա ճանաչում է, մենք ճանաչում ենք, դուք ճանաչում եք, նրանք ճանաչում են. Վարժություն 8. Oui, je le connais. Այո, ես ճանաչում եմ. Je complète avec le verbe connaître. Լրացնում եմ ճանաչել բայով. Tu connais Pierre? Դու ճանաչում ես Pierre-ին? Oui, je le connais. Այո, ես նրան ճանաչում եմ. Est-ce qu'il connaît André? Արդյոք նա ճանաչում է Անդրեին? Oui, il le connaît. Այո, նա նրան ճանաչում է. Est-ce que vous connaissez Tigran? Արդյոք դուք ճանաչում եք Տիգրանին? Oui, nous le connaissons. Այո, մենք նրան ճանաչում ենք. Est-ce qu'il connaît Robert? Արդյոք նա ճանաչում է Ռոբերտին? Oui, il le connaît. Այո, նա նրան ճանաչում է. Est-ce qu'il connaît Levon? Արդյոք նրանք ճանաչում են Լևոնին? Oui, elle le connaît. Այո, նրանք ճանաչում են նրան. Je questionne un visiteur. Ես հարցնում եմ մի այցելուին. Connais-tu l'Arménie? Connais-tu l'Arménie? Դու ճանաչում ես Հայաստանը? Oui, je le connais. Այո, ես այն ճանաչում եմ. C'est la première fois que tu viens? Առաջին անգամն է, որ դու եկել ես? Oui, c'est la première fois. Այո, առաջին անգամն է. Combien de temps restes-tu? Une semaine, un mois? Որքան ժամանակ կմնաս? Մեկ շաբաթ, մեկ ամիս. Je reste une semaine. Կմնամ մեկ շաբաթ. Quel monument veux-tu visiter? Ինչ հուշարձան ես ցանկանում այցելել? Je veux visiter le Maténadaran. Ցանկանում եմ այցելել Maténadaran. Thomas, te question. Թոմասը քեզ հարցնում է. Connais-tu la France? Դու ճանաչում ես Ֆրանսիան? Non, je ne le connais pas. Ոչ, չեմ ճանաչում. C'est la première fois que tu viens? Առաջին անգամն է, որ գալիս ես? Oui, c'est la première fois. Այո, առաջին անգամն է. Combien de temps restes-tu? Որքան ժամանակ կմնաս? Je reste une semaine. Կմնամ մեկ շաբաթ. Վարժություն 10. J'aime un peu beaucoup. Սիրում եմ մի քիչ շատ. Je lis et je réponds. Կարդում եմ եւ պատասխանում. En classe de français on chante. J'aime beaucoup. Ֆրանսերենի դասերի ընթացքում երգում ենք. Շատ եմ սիրում. On fait des exercices de grammaire. Քերականական վարժություններ ենք կատարում. Ժնեմ պա դտու։ Ընդհանրապես չեմ սիրում։
Լեզելով էկուտ լեշանսոն, երեխաները լսում են երգերը, ժնեն պաբոկու, շատ չեմ սիրում, նուղը գյաղդոն լ ֆիլմ Հարի Փոթեր, մենք նայում ենք Հարի Փոթերի ֆիլմերից, ժնել եմ պա, ես չեմ սիրում, օնժու դե սեն, դերախաղեր ենք կատարում, ներկայացումներ ենք խաղում, օնլի դեզ իստուախ, պատմություններ ենք կարդում. Ժեմ բոկու, շատ եմ սիրում, լեզելև ապխան լեմո, երեխաները բարեր են սովորում. Ժեմ ըմպը, սիրում եմ մի քիչ, ատանսյոն, ժամանակակից ֆրանսերենում օն դերանունը կարող է փոխարինել տյու, նու, վու, դու, մենք, դուք անձնական դերանուններին. Օն աֆեմ, նու զավոն ֆեմ, օն պախտ, նու պախտոն, օն շանտ, դու շանտ ու վու շանտե, նու շանտոն. Սոված ենք, քաղցած ենք, մեկնում ենք, երգում ենք, բաժություն 11, ժը դվին լեմո, ես գուշակում եմ բարերը, ժլի բուղ կոմխանդղը լեմո ան գրաս, կարդում եմ, որպեսի ավելի լավ հասկանամ բարերը, ու վիզիտ, վիզիտե, ըն վիզիտող, այցելություն, այցելել, այցելում, Ըն վոյաժ, վոյաժե, ըն վոյաժող, ճամփորդություն, ճամփորդել, ճամփորդ, ուն կուղս, կուղիղ, ըն կուղող, վասկ, վազել, վազորդ, ուն դանս, դանսե, ըն դանսող, պար, պարել, պարող, ուն շանսոն, շանտե, ըն շանտող, երկ, երկել, երկիչ, Ուն կոնեսանս, կոնետխը, ըն կոնեսող։ Ծանոթություն, ծանոթանալ, ծանոթ։ Ուն քեստյոն, քեստյոն է, հարց, հարցնել։